մամաս օզալավ էր ապագայի մուկ մծանանք մանկատան երեխեքին օգնիք։ Երազանք, որ ուներ 5 երեխաների մայրը։ Հիմա որբացել են իր երեխաները՝ մորից, հորից։ Ձեզ ենք սպասում, վեր կացեք։ Ծնողների Շիրիմի մոտ 5 երեխաներից ամենափոքրը, Նարեն, խնդրում է մենակ չթողնել։ Այս նկարն է միակ հուշը։ Համբուրում են Արեն հորն ու մորը, շոյում փոքրիկ թատիկներով։ Հայրներ իրեն Արցախի Մյուրիշենի իրենց տանը առնում թևերի մեջ։ Մայրը քաղցր ձայնով կանչում էր Բալաս։ Նարուշկա, Բալաս, քաղցրես։ Մի երկու բառ էր կարողանում արտասանել 5 երեխաների մայրը Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոցում, բենզինի պահեստի ողբերգական պայթյունից հետո։ Հենց որ իրան ես ձեն էի տալիս, ինքը ասում էր հեյ կամ հն։ Չորրորդ կարգի այրվածքներ ունեին մայրն էլ, հայրն էլ։ Չեմ կարող ուղղակի նկարագրել, թե ինչ վիճակում էին։ Էլենին մոր մոտ երկար չեն թողել բժիշկները։ Բայց հորս հետ զրուցել եմ ու իրա այդ ասած խոսքերը իմ ուղեղը մեջից ուղղակի դուրս չի գալիս, իրա աչքերը, ինքը ոնց էր ինձ նայում։ Հայրը շատ էր ուզում տեսնել նաև մյուս երեխաներին։ Էլենը հիմա է հասկանում, երևի ուզում էր վերջին անգամ գրկել զավակներին։ Ես իրան ասեցի, որ Նանարը էստեղ է, ուզում է տեսնի քեզ, բայց ես չեմ թողնի, որովհետև դու ինքը չպիտի քեզ այդպես տեսնի։ Ասում էր, ես դեռ երկար ժամանակ չեմ կարողանալու քայլել։ Ասում էի, ոչինչ, դու դա մասին ես մտածում։ Կարևորը, որ ես ասեմ պապ, մամ, իրանք ինձ ասեն հեյ։ Ուղաթիռով Գորիս են տեղափոխել 51 տարեկան Սաշիկին, այնտեղի հիվանդանոցում մահացել է։ 5 երեխաների միակ խնամակալը հիմա 87 համյա տատն է, որ կորցրել է հավատը ու շարժվելու կարողությունը։ Հարցը ստաս, Ղարաբաղը, ամեն ինչ, տոնը, ստեղը, ամեն ինչ կորցրավ, ամեն ինչ լուղ ջհենմ, տղաս հարցը սաղ բիդին, սաղ։ Հիշում եմ բոլորը, ինչպես հաքի շորերով գյուղից դուրս եկան։ Հայրը աշխարազորային էր, երկրորդ կարգի աշմանդամ։ Դիրքերից իջել էր վազել տուն, որ 5 երեխաներին հանի գյուղից։ Երբ Մյուրիշենը թիկունքում էր, Սաշիկն ու Լիանան մտածում էին փրկել են երեխաներին։ Մամա միշտ ասում է՝ «Մի վախեցիր, մենք էլ չենք վախեցել»։ Վախեցել ենք, բայց ոչ էր ասում վախեցեք, մի քիչ հանգստացել ենք։ Ստեփանակերտին կողներում էին լուսացնում։ Ողբերգության օրը բենզին ստանալու իրենց հերթն է եղել, երբ որոտացել է պայթյունը։ Իրանց հերթն էր, որ արդեն բենզինը վերցնեն գան, այդ ժամանակ պայթեց։ Մասիսի Մարմարաշեն գյուղում են ապաստան տվել 5 երեխաներին։ Տանտերն ու Մասիսի քաղաքապետը նույն խոսքերն են կրկնում։ Իրենք այնքան կմնան, մինչև պետությունը իրենց մասին հոգ տանի։ Պահենք, օգնենք, մինչև իրանց տան հարցը լուծվի։ Հաջորդ ամիս տան միջնեք աղջիկը կդառնա 14 տարեկան։ Մայրն էր թխում բոլորի ծննդյան տորթերը։ Ամեն մեկի համար յուրահատուկ նախշեր մտածում։ Առաջին մեր ծնունդը, որ առանց իրենց նշել։ Հիմա իրենց մտքում մի բան է. թողնեին օտար ճանապարհներ, հասնեին Մյուրիշենի իրենց տուն։ Նորից հավաքվեին հյուրասենյակի սեղանի շուրջ, թեկուզ ինչպես շրջափակման օրերին, սեղանին միայն անաղ հաց լիներ։ Գանը Մովսիսյան, Նորայ Շարբաթյան, Միլենա Պողոսյան, Արարատ Գրիգորյան, Հայլուր։